Մայիսյան հերոսամարտերի եւ Հայաստանի առաջին հանրապետության հռչակման 100-ամյակին նվիրված միջոցառումներից անմասն չէ նաեւ հայոց հոգեվոր կենտրոնը։ Տոնակատարությունների շրջանակում Սուրբ Էջմիածնի Վաչե եւ Թամար Մանուկյան մատենադարանում կբացվի թեմատիկ ցուցադրություն՝ անկախությունից դեպի անկախություն խորագրով։ Մեկ ցուցասրահում կարելի է տեսնել 1918-ից 1920 թվականներին Սուրբ Էջմիածնում տպագրված գրքեր, այդ ժամանակաշրջանին առնչվող ուսումնասիրություններ ու արխիվային փաստաթղթեր։ Հավաքված են ուսումնասիրություններ հայ եկեղեցու առաջին հանրապետության տարիներին գործունեության վերաբերյալ։ Մեկ այլ ցուցափեղ ընդգրկում է հուշագրությունները։ Կան շատ հետաքրքիր փաստաթղթերի ժողովածուների ցուցափեղ, որոնք հատուկ վերաբերում են եկեղեցի պետություն հարաբերություններին եւ ընդհանրապես առաջին հանրապետության տարիներին վերաբերող փաստաթղթերի ժողովածուներ են, դրանք համակարգվել են արդեն մեկ այլ ցուցափեղի մեջ։ Ցուցադրությունն առավել ամբողջական դարձնելու նպատակով Մայրաթորի մատենադարանը համագործակցում է Երևանի մատենադարանի, Հայաստանի ազգային գրադարանի, Հայաստանի պատմության թանգարանի, Եղիշե Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի եւ Երևանի պետական համալսարանի գրադարանի հետ։ Ցուցադրության բացումը տեղի կունենա մայիսի 22-ին։ Այս ցուցադրությունը լավագույն ուղղորդում է նաեւ Հայաստանի առաջին հանրապետության պատմությամբ զբաղվող պատմաբանների համար, որովհետեւ այստեղ իմի են ժողովվել բոլոր այն գրքերը, որոնք այդ ուսումնասիրողների ուշադրության կենտրոնում կարող են հայտնվել։ Գրադարանային ոլորտից բացի մատենադարանն առանձնակի ուշադրություն է դարձնում նաև գիտական ուղղությանը, կազմակերպում հանրապետական ու միջազգային գիտաժողովներ։ Նույն օրը Սփյուռքի նախարարության հետ համատեղ կանցկացվի Հայաստանի Հանրապետությունը եւ հայ եկեղեցու դերակատարությունը հայոց պետականության կայացման գործում խորագրով գիտաժողով։ Կայանալիք գիտաժողովի աշխարհագրությունը լայն է, մասնակիցները տարբեր ոլորտներից՝ պատմաբաններ, աստվածաբաններ, հայագետներ։ Գիտաժողովը տարածաշրջանային առումով հանրապետական չէ, այն ներառում է նաև մի շարք գործիչների, գիտնականների, որոնք գալիս են Սփյուռքից, օրինակ ունենք Մեծիտան Անգելիկո կաթողիկոսությունից, ընդ որում այստեղ ներկայացվում են ոչ միայն հայ առաքելական եկեղեցու գործունեությունը եւ նպաստը առաջին հանրապետության տարիներին, այլ նաև հայ կաթողիկե եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցու գործունեությունը, թեմերի գործունեությունը, հայ առաքելական սուրբ եկեղեցու։ 20 զեկուցող ունենք։ Գիտաժողովի ընթացքում հանդես կգան ոչ միայն Մայրաթորի հոգևորականներ, այլ նաև կաթողիկե, ավետարանչական, ավետարանական եկեղեցու ներկայացուցիչներ հանդես կգան, եւ դա նորից հարթակ է մեկ անգամ եւս, որպեսզի հոգևոր կառույցների ներկայացուցիչների ներկայացուցիչները մեկ հարթակում հանդես կան միասին, դա համագործակցության նոր հեռանկարների մասին կխոսի նաև, անշուշտ նաև քննարկումների արդյունքում նոր ծրագրեր կնախանշվեն։ Գիտաժողովի զեկուցումները կհրատարակվեն Էջմիածին ամսագրում եւ առանձին ժողովածույով։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։